Շնորհակալություն։ Պարոն փոխնախարար, ես ուզում եմ հետաքրքրվել բավականին մտահոգիչ մի թեմայի շուրջ, երբ քաղաքական իշխանությունը օր ու գիշեր խոսում է խաղաղության մասին, որ վերջապես խաղաղությունը մեզ պատուհասել է, բայց մենք ունենք 2025 թվականին հայոց բանակում զոհված 30 զինծառայողներ, ընդ որում 24-ը նրանցից ծառայության հետ կապ չունեցող հանգամանքներով պայմանավորված։ Ես ուզում եմ հասկանալ Պաշտպանության նախարարությունում ինչ հետևություններ են արվել, որովհետև ստացվում է մենք մի կողմից ունենք խաղաղություն եւ թշնամին չի կրակում, մյուս կողմից մենք ունենք անպատասխանատու ղեկավարներ տեղում, ովքեր չեն տիրապետում իրավիճակին եւ տարվա մեջ 30 զինծառայող սպանվում է, զոհվում է տարբեր հանգամանքներով, ինքնասպանություններ եւ այլն։ Ես ուզում եմ հասկանալ, երբ որ գործերը հարուցվում են գնում են քննչական, բացի դրանից Պաշտպանության նախարարությունում ինչ պատժամիջոցներ են կիրառվել, քանի սպա, քանի հրամանատար է պատասխանատվության ենթարկվել եւ ինչ պատժամիջոցներ են կիրառվել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, թեև քննարկվող հարցի հետ կապ չունի, սակայն նշեմ, որ Պաշտպանության նախարարությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահել այս ցավալի թեման, մեզ համար եւս յուրաքանչյուր զինծառայողի մահվան դեպքը ողբեր գալի է, սակայն դուք կապում եք խաղաղության հետ, մոռանալով հիշատակել, որ 25 թվականին հակառակորդի հետ շփման գծում մենք որևէ դեպք չենք ունեցել։ Մահվան դեպք, այսինքն ես լսել եմ դա ուզում եմ ֆիքսենք որպես խաղաղության պարգև եւ դրական ցուցանիշ։ Ինչ վերաբերում է մեր ունեցած զոհերին, որոնք խաղաղ պայմաններում են, բնականաբար սա մտահոգիչ է, բայց նաեւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, եթե տեղեկացված չեք, որ վիճակագրությունը մշտապես ներկայացում է համեմատության մեջ։ Եվ համեմատության մեջ մենք ունենք դրական շարժընթաց։ Եվ որ կապ չունի ում համեմատ, 24-ի համեմատ, եւ նաեւ միգուցե ուրիշ տարիների համեմատ, օրինակ, երբ կներեք, ես չեմ ցանկանում քաղաքականացնել, բայց Պաշտպանության նախարարությունը ղեկավարվել է այն իշխանական այդ պահին խմբակցության կամ չգիտեմ քաղաքական ղեկավարության կողմից, որի ներկայացուցիչը դուք եք։ Բանակում մշտապես եղել են նման դեպքեր եւ կխնդրեմ դուք վերլուծությունը եւ համեմատությունը անեք ընդհանուրի մեջ։ Կտեսնեք ձեր պաշտոնավարման տարիներին ձեր քաղաքական ղեկավարության եղել են արդյոք դեպքեր, թե ոչ։ Եթե եղել են 25 թվականի համեմատ շատ են դեպքերը, թե ոչ, ընդհանուր դեպքերից քանիսը կապ ունեն ծառայության հետ, թե ոչ, նաև ներկայացվել է, որ զոհվածներից ներողություն, շարունակեմ։ Համեցեք արձագանք։ Պարոն փոխնախարար, ես ձեզանից հստակ պատասխան եմ ակնկալում, դուք ինձ խորհրդատվություն մի տվեք, ես ինչի հետ համեմատեմ։ Ես ձեզ հստակ ասացի, 25 թվականին կան 30 զոհեր։ Ինչ հետևություն եք արել, ինչ պատժամիջոցներ եք կիրառել հրամկազմի նկատմամբ, ում թողտվությամբ տեղի են ունեցել ծառայության հետ կապ չունեցող հանգամանքներում մահվան դեպքեր։ Ձեր համար դա միայն ցավալի վիճակագրության արձանագրում չպիտի լինի։ Դուք գերատեսչության կոնկրետ ներկայացուցիչ եք եւ դուք հստակ պիտի պատասխան տաք 24-ի համեմատ ինչ վիճակ ա եղել, դուք պիտի համեմատությունը տաք եւ եթե դուք ունեք դրական դինամիկա, շատ ուրախ եմ դա արձանագրել, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ հասկանալ, ինչ հետևություններ եք արել, որովհետեւ գործերը գնում են քննչական ու դուք ոչինչ չեք անում դրանից հետո, ոչ մի հրապարակային տեղեկություն չկա այն մասին, թե կոնկրետ հրամանատարը, կոնկրետ իրավիճակում ինչ պատասխանատվության է ենթարկվել, երբ որ այդ զորամասում տեղի է ունեցել ցավալի դեպք։ Վերջինը տեղի է ունեցել իհարկե 26 թվականին իմ հայրենի Վարդենիսի զորամասերից մեկում դաժան սպանություն, հետո հրազենային վնասվածքով մահ։ Հիմա ով պիտի դրա համար պատասխանատվություն կրի։ Մենք ոչ մի տեղեկություն չունենք դրա մասին։ Եվ հորդորելու փոխարեն դուք ձեր պատասխանատվության գոտում պատասխանեք ձեզ հասցեագրված կոնկրետ հարցադրմանը։ Շնորհակալություն, Պաշտպանության նախարարությունը եթե հետևություններ չաներ, ապա դրական շարժընթաց չեր ունենա։ Այսինքն կատարվում են անհրաժեշտ աշխատանքներ թվերով։ 24 թվականին
ունեցել ենք ավելի քիչ, 25-ին 24-ի համեմատ ավելի քիչ, հետևապես հետևություններ եւ կոնկրետ քայլեր են իրականացում։ Այդ քայլերը ձեզ համար որքանով են տեսանելի, դա կարևոր չէ, որովհետեւ եթե անգամ դրական է, դուք չեք տեսնում։ Որովհետեւ լավ բանը դուք, եթե ունենք դինամիկա, նվազում եւ դուք այսպես ինձ ասում եք մի հորդորեք, ես ձեզ հորդորում եմ կրկին դրական լույսի ներքո նայել, որովհետեւ մենք եթե հետևություններ չանեինք, մեր ցուցանիշները կլինեին ավելի վատ։ Պատժամիջոցներով ամեն մարդ, եթե արկա է իր արարքում որևէ խախտում, սկսած կարգապահականից վերջացրած քրեական օրենսգրքով նախատեսված, բնականաբար ենթարկվում է քրեական պատասխանատվության կամ կարգապահական տույժերի։ Ըստ արարքի հետևանքի վրա է հասնում կոնկրետ պատիժ։ Խնդրում եմ ձեզ նաև այս հարցում լինել ավելի օբյեկտիվ։ Ուղղակի այդքան բան։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։